Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն աշխատում է երկրների դաշինք հավաքելու ուղղությամբ Հորմուզի նեղուցը վերաբացելու համար։ Այս մասին հայտնում են մի քանի միջազգային աղբյուրներ։ Ընդգծվում է, որ Թրամփի վարչակազմը նախատեսում է արդեն այս շաբաթ հայտարարել, որ մի շարք երկրներ համաձայն են ձևավորել կոալիցիա, որն ուղեկցելու է նավերը Հորմուզի նեղուցով։ ԱՄՆ-ն նաև դիտարկում է Իրանի Խարկ կղզու նավթային հանգույցը զավթելու հնարավորությունը։ Ինքը Թրամփն ակնարկել է, որ քանի որ Միացյալ Նահանգները օգնել է Ուկրաինային Ռուսաստանի դեմ պատերազմում, ինքն ակնկալում է, որ Եվրոպան էլ կօգնի Հորմուզի հարցում։ Ըստ նրա, հակառակ դեպքում ՆԱՏՕ-ին շատ վատ ապագա է սպասվում։ Ըստ Ալ Ջազիրայի, այս պահին մոտավորապես 1000 նավ սպասում է Հորմուզի նեղուցը հատելուն։ Դրանցից 200-ը նավթային լցանավեր են։ Նավթի գնի վերջին թարմացումներից հետո Brent տեսակի նավթի միջազգային էտալոնային գինն աճել է 0.7%-ով, հասնելով գրեթե $104, մինչդեռ ֆյուչերսները նվազել են 0.2%-ով։